Մի հատ մանկապարտեզն ի՞նչ է, մի հատ էլ խոսում են Երևանում մանկապարտեզ են կառուցել։ Մի հատ էլ ասեք հորս արև կառուցել ենք։ Այս մանկապարտեզը, որ կառուցում ենք, բոլորովին նոր մանկապարտեզ է լինելու եւ Կիլիկիայի, Կիլիկիա թաղամասի եւ Նորագյուղի համար, եւ ունենալու ենք արդեն նոր ստանդարտներով, սեյսմակայուն, շատ գեղեցիկ 6-ից 8 խմբանոց մանկապարտեզ։ Հարգելի համաքաղաքացիներ, 23 թվականին Կիլիկիայում նախընտրական քարոզարշավի ժամանակ Տիգրան Ավինյանը ոգևորված ստեղ կանգնած երեխաներին հավաքել էր, կողքից այդ իրանց տասովչիկներն էլ ասում էին՝ «Ուրա, մատ երեխաներ, ուրա ասեք», ուրա, ուրա էին գոռում, բան էին անում, ոչ թե մանկապարտեզ է կառուցվելու։ Հետո Տիգրան Ավինյանը գալիս էր, գալիս կանգնում այստեղ, երեխաներին սենց հավաքվում են այստեղ, մեր Photoshop-ի սիրահար ՔՊ-ականները, ինչի համար եմ ասում, հիշում եք, որ շենքերը Photoshop էին անում, շինթույլտվություն էին անում, ստեղ էլ բերում են մի հատ Photoshop-ով սիրուն վահանակ են կպցնում, որ ստե պիտի լինի մանկապարտեզ։ Եկեք գնանք այն մանկապարտեզի ձեր նոր նկարի մոտ նկարում։ Նայեք ինչ մանկապարտեզ են սարքել այս մարդիկ, ժողովուրդ։ Նայեք, տեսեք, Տիգրան Ավինյանը հենց տեղ կանգնում ասում էր, որ խոսք եմ տալիս, հաջորդը չէ, մյուս ծրագիր էս մանկապարտեզն ա լինելու։